Դուք անընդհատ լսում եք Սևուր Փաթի մասին, բայց դեռ չգիտեք թե ինչ է դա։ Այս տեսանյութը դիտելուց հետո դուք այլևս չեք ունենա այդ խնդիրը։ Եկեք տեսնենք, թե ինչ է դա իրենից ներկայացնում, ինչպես օգտվել դրանից եւ ինչ հնարքների շնորհիվ է հնարավոր քաղել առավելագույնը։ Սևուր Փաթը զեղչերի տոն է, որը տեղի է ունենում տարին 1 անգամ։ Սևուր Փաթի շրջանակներում գրեթե բոլոր բրենդային խանութները եւ հիպերմարկետները հայտարարում են մեծ զեղչեր։ Այս տարի Սևուր Փաթը պաշտոնապես նոյեմբերի 26-ին է, սակայն զեղչերը մեկնարկում են արդեն 1 շաբաթ առաջ, իսկ որոշ խանութներում նույնիսկ ամսվա սկզբից։ Ամենամեծ զեղչերը սովորաբար սկսվում են Սևուր Փաթից մի քանի օր առաջ եւ ավարտվում դրան հաջորդող երկուշաբթի օրը՝ Կիբեր երկուշաբթին։ Կիբեր երկուշաբթին հիանալի առիթ է ձեռք բերելու հատկապես տեխնիկա մաչելի գներով։ Զեղչերը վերաբերվելու են բոլոր ապրանքատեսակներին՝ կենցաղային տեխնիկա, էլեկտրոնիկա, հագուստ, օշիկ, աքսեսուարներ, խաղալիքներ, ապրանքներ տան համար եւ շատ ավելին։ Սովորաբար այդ օրերին խանութներում տիրում է քաոս։ Հարյուրավոր գնորդներ միանգամից ներխուժում են խանութ եւ սկսում պայքարել, որպեսզի հասցնեն վերցնել ապրանքները անհավանական ցածր գներով։ Սակայն այդ ամենից հնարավոր է խուսափել, գնումները կատարելով օնլայն։ Դրան էլ գումարած, կարող եք հատուկ կայքերի եւ հավելվածների շնորհիվ ստուգել, արդյոք զեղչը իրական է թե ոչ։ Սևուր Փաթի խոշոր զեղչերից օգտվելու համար անհրաժեշտ է գրանցվել Onyx.am կայքում եւ այն օնլայն խանութներում, որտեղից կցանկանան գնումներ կատարել եւ հետեւել նորություններին։ Այս տեսանյութի ներքևում տեղադրված են մի քանի օգտակար հղումներ, որտեղ դուք կգտնեք լավագույն առաջարկները եւ զեղչերը խոշորագույն օնլայն խանութներից։ Մենք մշտապես հետևում ենք դրանց եւ նվազագույն ժամկետներում տեղեկացնում ենք նաեւ մեր բոլոր օգտատերերին։ Նախորոք գրանցվեք այն կայքերում, որտեղից կցանկանայիք գնումներ կատարել եւ զամբյուղում ավելացրեք այն ապրանքները, որոնք ձեզ հետաքրքրում են, որպեսզի Սևուր Փաթի օրը ժամանակ չկորցնեք այդ ապրանքները որոնելու համար եւ կարողանաք հետևել գնի իրական փոփոխությանը։ Այդ օրը հնարավոր է գտնել իրական 90% զեղչեր։ Սևուր Փաթի ժամանակ զեղչերն այնքան մեծ են լինում, որ ապրանքները կարող են վերջանալ րոպեների ընթացքում։ Այդ իսկ պատճառով, երբ գտնում եք այն ապրանքը, որն իսկապես ցանկանում եք ծերք բերել, ժամանակ մի կորցրեք եւ պատվիրեք այն։ Կարող եք օգտվել գործիքներից, որոնք հնարավորություն են տալիս ստուգել զեղչի իրական լինելը, ցույց տալով ապրանքի գնի փոփոխությունը։ Այդպիսի գործիք է Onyx-ի կողմից մշակված Dropify-ը, որի շնորհիվ դուք կարող եք առաջինը տեղեկանալ ձեր նախընտրած ապրանքի գնի նվազման մասին։ Սևուր Փաթի մասին մշտապես թարմացվող տեղեկատվություն կարող եք ստանալ մեր պատրաստած հատուկ բլոգում, որի հղումը նույնպես կգտնեք տեսանյութի ներքևում։ Բաժանորդագրվեք եւ հետեւեք Onyx-ի էջերին բոլոր սոցիալական կայքերում, որպեսզի բաց չթողնեք օնլայն շոփինգի մասին ոչ մի ակտուալ նորություն։ Մինչ հաջորդ հանդիպում։